Փաշինյանի պայմաններից մեկն այն է, որ Ադրբեջանը բանակցի անջատական Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հետ։ Դա անհնար է, մենք բազմիցս ասել ենք այդ մասին, որովհետև չկա ոչ մի Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, ոչ ոք չի ճանաչում այդպիսի Հանրապետություն։ Եթե Հայաստանն այդքան համարձակ է, թող ճանաչի։ Ասում եմ, Հայաստանի իշխանություններ, ճանաչեք այն, ճանաչեք այսօր, եթե չեք ճանաչում, նշանակում է վախում եք, օրերս ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Ինչու է Ալիևին շտապ անհրաժեշտ, որ Հայաստանը ճանաչի Արցախը։ Կարելի է պնդել, որ հայկական կողմի հետևողական քաղաքականությունը ոչ մի կերպ ձեռնտու չէ Ալիևին։ Նա փորձում է շուրտ ալ շախմատի խաղատախտակը, սրացում հրահրելով Տավուշում, որ կոնֆլիկտի մեջ ներքաշի Թուրքիան և ՀԱՊԿ-ն, բայց Հայաստանը պինդ ընկույզ է։ Հիմա էլ Ալիևը փորձում է Երևանի կողմից անզգույշ քայլ սադրել, որ դուրս գա թունելից, որի մեջ ինքն է իրեն մտցրել։ Հայկական կողմը հետևողականորեն ապացուցում է, որ ռազմական սադրանքներն ու շանտաժն Ադրբեջանի դեմ են շրջվում։ Բացի այդ, Հայաստանը համառորեն պահանջում է, որ Ադրբեջանն արտահայտվի երկու հիմնական հարցերի շուրջ՝ Արցախի կարգավիճակ և անվտանգության միջազգային մեխանիզմների ներդրում։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը Շանթ հեռուստաընկերությանը տված հարցազրույցում հստակ հայտարարել է, որ բանակցությունների ժամանակ Ադրբեջանը ստիպված է լինելու խոսել ամենագլխավորի մասին. Չի լինելու երբևէ զիջում, չի լինելու երբևէ այս կարգավորման չբալանսավորված լուծում։ Եվ այդ առումով էլ, երբ մենք խոսում էինք, արտահայտվում էինք շատ պարզ երկու բառով՝ ստատուս և անվտանգություն։ Եվ այդ երկու բառն իրենց մեջ պարունակում են բավական մեծ բովանդակություն, սուբստանցիա։ Քանի որ ստատուսը վերաբերում է Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչմանը, ազատ կամ արտահայտման գործառույթի իրականացմանը, առանց սահմանափակումների և իրավական ուժ ունեցող արդյունքով։ Դրանք վերաբերում են անվտանգության այնպիսի համակարգի, որը չի խախտում, չի ստեղծում վտանգներ Արցախի համապարփակ անվտանգության համար, որի համար Հայաստանն այսօր շարունակում է մնալ միակ երաշխավորը, ասել է Զոհրաբ Մնացականյանը։ Բաքուն չի ուզում խոսել Արցախի կարգավիճակի մասին, բայց այդ հարցն ԱՄՆ, Ֆրանսիա, Ռուսաստան եռյակի առաջարկած կարգավորման 3 սկզբունքներից մեկն է։ Եթե Բաքուն չի խոսում Արցախի կարգավիճակի մասին, մնացածն արդեն կարևոր չէ։ Աշխատանքի երկրորդ ամենակարևոր ուղղությունը մեզ համար եղել է այն միջավայրի ձևավորումը, որն անհրաժեշտ է բանակցային գործընթացում իրական առաջընթացի հասնելու համար։ Դա վերաբերել է թե էսկալացիայի ռիսկերի նվազեցմանը, թե միջավայրին, որը նպաստում է խաղաղությանը։ Այն հռետորաբանությունը, որը ձևավորվել է այս շրջանում, որը մենք շարունակաբար լսել ենք, բնավ չի նպաստում այդ միջավայրին, ընդգծել է նախարարը։ Ալիևը չի կարող ներկայիս երերուն վիճակում խոսել Արցախի կարգավիճակի և միջազգային մեխանիզմների մասին, նրան անմիջապես կսրբեն, ինչպես իր մի շարք նախորդներին։ Այդ պատճառով Ալիևը փորձում է շուրտ ալ շախմատային խաղատախտակը։ Եթե Հայաստանն ու Արցախն օգտագործվում են որպես հարմար թշնամի ներքաղաքական հարցերի համար, դա լուծում չէ, դա միայն խորացնում է խնդիրը, ասել է Մնացականյանը։ Ալիևի նյարդայնությունը վկայում է, որ թունելի վերջում լույս չի տեսնում, նրա ընտրությունը մեծ չէ, կամ համաձայնվել հայկական կողմի պայմաններին տապալվելու ռիսկով, կամ էլ ևս որոշ ժամանակով խաբել սեփական հանրությանը հանդես գալով անզիջում դիրքերից, բայց այդ դիրքորոշման ժամկետը փոքր է։ Նյութի աղբյուր, լրագիր AM։Իմ նախորդ հարցազրույցում ես կոչ եմ արել, որ իշխանությունները հասարակությանը խաղաղությանը չնախապատրաստեն, փոխարենը հասարակության հետ միասին պատրաստվեն պատերազմի։ Դուք իմ մարգարեական կանխատեսման վկան եք։ Ես կանխատեսում էի, որ Ադրբեջանը նոր հարձակում է սկսելու հայկական երկու պետությունների վրա։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց արցախցի իրավապաշտպան
Հելսինկյան 92 նախաձեռնության Արցախյան կոմիտեի համակարգող Կարեն Օհանջանյանը։ Առաջին ԵՄ-ի զրուցակիցը նշեց, ապրիորի ինքը դեմ չէ բանակցություններին, քանի որ պատերազմը դեռ չի ավարտվել մեր ժողովուրդների միջև, այն սկզբունքները, որով ղեկավարվում են մեր ժողովուրդները իշխանությունների հետ միասին, այսօրվա դրությամբ ոչ մի կերպ չեն բերում խաղաղ ճանապարհով կարգավորման։ Ես համոզված եմ եւ իմ համոզմունքը գալիս է իմ 28 տարվա խաղաղասիրական գործունեությունից, որի համար ես ստացել եմ բազմաթիվ միջազգային պարգևներ մարդու իրավունքի պաշտպանության եւ խաղաղության բնագավառում։ Այսօր գոյություն չունի խաղաղասիրություն հասկացությունը։ Խաղաղասիրություն սկզբունքը հասարակությունների եւ առանձին գործիչների մակարդակով մնացել է անցյալում եւ ավելի շատ արծարծվում է փիլիսոփայական գաղափարախոսության շրջանակներում, խաղաղության եւ պատերազմի հարցերի համատեքստում։ Խաղաղության ամենալավ գործիքը խաղաղության հարկադրանքն է։ Այսօր այդ գործիքներն ունեն ռազմաքաղաքական բնույթ, որի մեջ մտնում են դիվանագիտությունն ու բանակի սպառազինումը, ինչպես նաեւ հասարակության նոր մտածելակերպը, որը հիմնված է լինում սեփական ազգի հետաքրքրությունների վրա, հաշվի առնելով ժամանակակից մարտահրավերները։ Հուլիսյան պատերազմը տեխնոլոգիաների պատերազմ էր, դիվանագիտության, ինչպես նաև մի տեխնոլոգիայի, որը կապված է նոր իրողության, կորոնավիրուսի հետ։ Կորոնավիրուսն իր դերը խաղաց միջազգային հանրության արագ արձագանքի տեսանկյունից, ինչպես նաև սփյուռքի ոչ միանշանակ արձագանքի տեսանկյունից, որոնք իրենց դրսևորեցին որպես նոր գործիք հետ պատերազմական մտածելակերպի և նաև օտարի հարթակում հաշիվ մաքրելու փորձերի տեսակետից։ Առաջին ԵՄ-ի դիտարկմանը, թե կարծիք կա, որ եթե հաջողվի նորից նստել բանակցությունների սեղանին, ապա դա պետք է անել զրոյից, և նաև սա կարող է լավ առիթ հանդիսանալ Արցախը բանակցությունների սեղանին վերադարձնելու համար, Օհանջանյանն արձագանքեց. ցանկացած պարագայում հին թե նոր բանակցությունները շոշափելու են միևնույն հարցերը, և մենք արդյունքում մոտենալու ենք սկզբունքների մի համակարգի, որոնց շուրջ պետք է այդ բանակցություններն ընթանան։ Դա առաջինն է, որին ես կցանկանայի ուշադրություն դարձնել, և երկրորդ անվիճելի է, որ ցանկացած որոշում պետք է ադապտացվի բացառապես Արցախի ժողովրդի հանրաքվեի հետևանքով, և այդ պատճառով էլ ցանկալի է, որ Արցախի ներկայացուցիչը ակտիվ մասնակցի Արցախի ապագային առնչվող ցանկացած բանակցության։ Առաջին ԵՄ-ի զրուցակիցն ընդգծեց, եթե Արցախի ներկայացուցիչները չեն մասնակցում բանակցություններին միջազգային միջկառավարական կազմակերպությունների շրջանակներում, ապա ապրիորի ակնհայտ է դառնում, որ Արցախը չի ճանաչում ինչպես բանակցությունները, այնպես էլ դրանց արդյունքը։ Հակամարտությունների կարգավորման պատմության մեջ նման բան երբեք գոյություն չի ունեցել։ Կարծում եմ, այսօրվա Արցախի իշխանությունները պետք է պաշտոնապես հայտարարեն, որ չեն ճանաչում որևէ բանակցություն միջազգային կազմակերպությունների հովանու ներքո, եթե նրա ընտրված իշխանությունները այդ բանակցությունների ընթացքին չեն մասնակցում։ Եվ սա նշանակում է, որ խաղաղության մեջ ապրելու ցանկությունը մեր ձեռքերում է։ Մենք պետք է զինվենք և հմուտ լինենք պատերազմների ժամանակակից ձևերին տիրապետելու իմաստով, որպեսզի Ադրբեջանին և իր միջազգային գործընկերներին ստիպենք հաշվի նստել Արցախի Հանրապետության գոյության հետ։ Նյութի աղբյուր, առաջին ԵՄ։